Ղարաբաղյան հակամարտության ներկա փուլի վերաբերյալ Եվրախորհրդարանի միջազգային գործերով հանձնաժողովում այսօր լսումներ են լինելու ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների մասնակցությամբ։ Ինչպես տեղեկացնում է Մեդիամաքսը, լսումների ժամանակ ելույթով հանդես են գալու համանախագահներ Ռոբերտ Բրատկեն և Բերնար Ֆասիեն, ԵԱՀԿ նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկը, Հարավային Կովկասում Եվրամիության նախկին հատուկ ներկայացուցիչ Փիթեր Սեմնեբին, Եվրամիության արտաքին գործերի եվրոպական ծառայության, Ռուսաստանի Արևելյան Հարևանության և Արևմտյան Բալկանների հարցերով տնօրեն Միրոսլավ Լայչեկը։